Gide. Ben çiğniyorum. Ben çiğniyorum. Ben şanlı gide, seyi bale, viyesko tığını. Viyesko hırnım. Çiğniyorum. Et kamil asını bak, karayı intikamını yiyeceğim. Karayı. Can. Այսօր իմը շատ կարևոր էր, բայց տրամադրությունս փչացավ լուրջ եմ ասում։ Հելան կապը։ Ինչ հելան։ Ինչ հելան։ Ապե ճամփինգ ասեմ հել։ Ախբեր բարի օր, արամ արդի ջան։ Ոնց ես Վարդան ջան, ես խեզ խեղճիցի, ինչ է։ Անտրամադիր ես մտեղ, ինչ էլի լավրային ես իշէ։ Եհա ինչ կամ բլից ես կեզի կրքրես։ Կյանքա բլի ապրես կու կյանքով, կու վաղվա մասին մտածես, սենց որ դնես կեզ կրքրես, բա սրա վերջ ինչ ալնելու։ Արի հետո խոսանք, արի այսօր։ Խոսանք, հետո խոսանք, բայց իշկան է խոսանք, աշկիս ես ոնց տենում եմ, քու հետ իշկան է խոսանք, էլի դու այդ նույն մտքերի մեջ ես, նեն նույն ձևի քեզ ուտում ես, բայց դրան վերջ պետք է լինի, ինձ ջան, թե չէ պետք է լինի, դες ոնց կլինի։ Հա, լավրան գնաց, դու հետևի չես ըլնելու։ Պետք է կյանքը ապրես, թե չէ։ Ինչ ասեմ, մի հատ քո սիրած ուտելիքներից։ Ուտենք, գիտես որ սիրում եմ ես ես ռեստորանը։ Արա դու ուտո խմող տղա ես, քեֆանով կյանքի տղա ես, ինչ ես ես կոդել վայ աղբյուր։ Հելա դու նստի հելա, ես ամենն եմ ասեմ մի հատ թող ուտելու բան սարքեն։ Հա, արդյոք չէ։ Դե նստենք։ Հա, հա, արդյոք չէ, նստենք։ Մի շատ մի մեզ։ Ես այդպես չեմ կարծում, իմ կարծիքով Վարդանն այդ էլ և էլի խոսել է երեխաների թեմայով, հա՞։ Խոսի Մադլեն։ Վարդանը ամեն ինչ գիտի։ Ինչ գիտի, որտեղից, ոնց կարող էր իմանալ, ո՞վ ասել։ Ես եմ ասել։ Ինչ ես ասել։ Լավրայի նամակն եմ տվել։ Դու ճշմարտությունն եմ ասել։ Դու խելքը թռցրել ես, Մադլեն, ինչ ես այդ բանը արել։ Տենց էր պետք, տենց էր ճիշտ։ Ինչն էր ճիշտ։ Ո՞ւմ է պետք այդ ճիշտ այդքան տարի հետո։ Մեր երեխեքին է պետք, Մարիային և Ջոնին։ Մենք կարող ենք նեղանալ Վարդանից, բայց իրավունք չունենք թույլ տալ, որ երեխեք առանց հայր մեծանան։ Մարիային և Ջոնին այս տարիքում հայր պետք չէ։ Մի գոռա, պետք է։ Նրանք են որոշելու։ Հոստովան իրավ, մենք մեծ սխալ ենք արել, մեծ սխալ ենք թույլ տվել։ Այդ սխալը դու ես թույլ տվել, դու չպետք ես բան անեիր։ Տարօրինակ ապ էր։ Կարող է ժամկետս խախտելու համար ենք անչում։
Չէ, դրա համար police station քեզ չեն կանչի։ Բայց ինչի՞ համար պետք է կանչեն։ Չգիտեմ, բայց շատ օրինակ է։ Շատ օրինակ է։ Այս դա առավոտ կգնամ, կտենամ ինչի համար են կանչում։ Ես հետ կգամ։ Այ ախպեր, դու քեզ հայելու մեջ նայել ես։ Գնանք հասնենք ընդ տեղի վրա գործ կառուցեն։ Ոչինչ, ես ավտոյից չեմ իջնի։ Ախպեր, ես կգնամ։ Կտանեմ։ Լավ, կտանես։ Դե լավ, դե Մարկ ջան, ես գնացի։ Քանիսին պետք է լինենք police station։ Ոնց գնացի, ուր ես գնում։ Գնում դու։ Հասկացա։ Դու պետք է Մարիայի հետ խոսես։ Այո։ Ախպեր, ես գիտես չէ, որ ուզում եմ ինձ խորն եմ քնում, որ ոչ մի բան չեմ լսում։ Կարաս մնաս։ Չէ, չես հանգարի, գիտեմ, որ խոսանք, բայց գնամ ավելի լավ։ Ոնց կուզես։ Դե գնացի Մարկ ջան։ Որի գիշեր, Մարկ գիշեր։ Սենց պետքա չլիներ։ Ան մեր սերը պետքա ամեն ինչ հաղթահարեր։ Կարոտում եմ քեզ։ Շատ եմ կարոտում։ Էմիլիա։ Էմիլիա, դուռը բացի։ Էմիլիա։ Էմիլիա, խնդրում եմ քեզ դուռը բացի։ Էմիլիա։ Էմիլիա։ Էմիլիա, բացի դուռը։ Էմիլիա, արագացրու դուռը բացի։ Մամայից եմ ուզում, գնա, ես քեզի չեմ սիրում։ Էմիլիա։ Մենք չվերցնում։ Էմիլիա ջան, խնդրում եմ դուռը կբացես։ Էմիլիա, խնդրում եմ քեզ դուռը բացի, Էմիլիա։ Գնա, ասում եմ։ Շամնում գնամ նրան դու շպրտեմ։ Ինչ անեմ։ Էմիլիա, ես կգնամ, բայց խնդրում եմ քեզ դուռը բացի, պապայից զանգի, Էմիլիա, խնդրում եմ քեզ։ Էմիլիա։ Էմիլիա, լավ, ես գնում եմ։ Գնացի ես։ Արա ախպեր, ես հանգիստ քշի եմ, օրանում ես, նոր եմ այն աշխարից եկել ու այնտեղ էլ գնալու ցանկություն չունեմ։ Արշկա։ Արա ոնց տրամադրությունս փշացավ, արա։ Բայց ինչ ասեց է։ Ես գիտեի, որ ցա, դու գիտեիր, որ ցա։ Ու տարբերություններս գիտեմ ու տղեն եմ, բայց ինքը չգիտի ու մերն է։ Արա լավ ախպեր, պես թարգելի ջան, մի տակած։ Արա դե մեր համար հանգիստ նստած ճոճվում ենք էլի ախպեր։ Հա ի՞նչ է եղել, էլի կգնանք կնստենք, էլի կճոճվենք։ Դրամ չկա ախպերս։ Դե եկու բաժը կխմես ու բարձանա դրամարկությունը։ Վեր քիչ խմել է, ռեսկի օյացա է ախպեր։ Արա ախպերս, ես ախպորս գթել եմ ու ուզում եմ իրա ներկայությունը վայելեմ, քշի խմենք։ Արա բայց ես ուզում եմ քեզ տպել եմ, շատ ուզում եմ տպել, այ կռիս արա։ Հելո։ Կներեք, որ սենց ուշ եմ զանգում։ Այնքան էլ ուշ չի։ Բան է եղել։ Փաստորեն իմ երեխեքն են, իմ երեխեքը։ Շատ ուրախ եմ քեզ համար։ Ես հիմա հասկանում եմ ինչ ես զգում։ Ես անբացատրելի բան եմ։ Ինչ որ առաջ անգամ հայր դառնամ ու այդ երեխեքին իմ ձեռից խլեն։ Վարդան, խոսել ես։ Սիրտս ծանրացած է։ Ուզում եի մեկ հետ կիսվեի, դրա համար եմ զանգել, չգիտեմ էլ ինչ եմ անում։ Ուզես խոսենք։ Չեմ ուզում իմ պրոբլեմները փաթաթեմ ձեր վզին։ Խնդիր չկա։ Եթե այդ կերպով կթեթևանաս, խնդիր չկա։ Դժվար թե թեթևանամ։ Սիրտը շատ ծանրացած է, շատ։ Հիմա որտեղ եք։ Ռեստորանում եմ։ Բայց ես հա դուս եմ գալու։ Կարող եք գալ իմ տուն։ Բայց հարմար է, նկատի ունեմ ուշ չի։ Ես հիմա հասցեն տեքստ կանեմ, Վարդան ջան։
կարողացա չզանգել։ Ես գիտեի, որ կզանգես։ Սպասում էիր։ Չէ, ասի սպասում էի։ Գիտեի, համոզված էի։ Ես էլ եմ ուզում համոզված լինել, որ մի օր էլ դու ինձ կզանգես։ Դե, մի գուցե։ Մի գուցե։ Մի գուցե եվ զանգեմ։ Դու հիմա լավ ես։ Ձայնիցս չի զգացվում։ Մի քիչ։ Անհամբեր սպասում եմ, Լուսանա։ Բայց դե տենց վստահ մի արի, որ կգամ։ Ես վստահ եմ, որ դու խոսքի տերը կլինես ու ինձ հուսախապ չես անի։ Տենց ա, չէ։ Առավոտ կգամ, լավ։ Ո՞ւր։ Քո հետևից։ Չէ, սպասի, առավոտ շուտ պետք չի, մի քիչ համբերի օրը բացվի։ Այ վատնել է նա, որ չեմ համբերում։ Հենց հիմա ինձ ես պահին ձեր տան մոտ եմ։ Ո՞նց մեր տան մոտ ես։ Նայում եմ պատուհանիդ ու մտածում եմ, թե ինչ լավ կլիներ, որ հենց ես պահին իրար հետ լինեինք ու միասին լուսաբացը դիմավորեինք։ Գժվել ես, գնա։ Ինչի։ Եթե տեսնենք ես։ Ո՞վ տեսնեն։ Ինչի վատ բան եմ անում։ Ոնց կողքերս նայում եմ, ընդհանրապես արգելող նշան չկա, որստեղ կանգնելը չի թույլատրվում։ Ջոնը կգա, կտեսնի ու սիրուն բան չի ստացվի։ Ինձ թվում է դեռ 18 տարեկան ես։ Պետք չի ամեն անգամ ինձ հիշեցնել, որ փոքր չեմ։ Միգուցե ինձ դուր է գալիս փոքր լինելը։ Դե ուրեմն դու կլինես իմ փոքր աղջիկը։ Ու քանի որ փոքրերը միշտ լսում են մեծերին, որովհետև մեծերը վատ բաներ չեն ասում։ Նայած մեծ։ Ուզում եմ քեզ տեսնել։ Թեքուս մի ռոպեով։ Առավոտյան։ Հիմա։ Առավոտյան։ Իսկ եթե ես ներս գամ։ Չանես տենց բան։ Հակառակը։ Հենց հիմա անում եմ։ Գործ սպասի, սպասի, զանգը չտաս։ Ինչի։ Մեքենատ նստի, ես դուրս կգամ։ Ասում է զանգիր, որ գայ հետևից էդ։ Ես գիտեի, որտեղ գայ։ Հարամը։ Հարամը, Ալեքսը։ Գուշակեցիր, բայց հանկարծ չասես, որովհետև խոսքի մեջ ասեց, ու հետո տակից չկարողացավ դուրս գա։ Տենց էլ խապել չսովորեց։ Դարս տացվում ա քեզ խապել։ Դու ինձ երբեք չես խապել։ Հավատացել ես։ Հավատում ա։ Ես քեզ խոստացել եմ աշխարհը նվիրել։ Դու ինձ տիեզերքն ես նվիրել, Մարկ։ Մարկ, ամեն ուր սերա, ամեն կողմս։ Գիժես։
չեմ քեզ հիշում, ինչի։ Էմիլիա, դու պապայիդ հետ չխոսեցիր։ Դու գնա, ես կզանգեմ։ Էմիլիա, եթե ես գնամ, դու չես կարողանա զանգես, հեռախոսը իմ մոտ է։ It's okay, ես կզանգեմ։ Էմիլիա։ Էմիլիա, ինձ թվում էր մենք իրար հասկացել ենք։ Հասկացի, ես քեզ շատ-շատ եմ սիրում, բայց դու քեզ ընդհանրապես լավ չես պահում։ Չի լինի, չէ՞ տենց։ Դու ինձ չես սիրում։ Չէ, Էմիլիա, ես քեզ շատ եմ սիրում։ Դու մենակ քո երեխուն ես սիրում։ Էմիլիա, ես քեզ էլ եմ շատ սիրում։ Շատ, շատ։ Ես իմ մամային եմ ուզում։ Պապա տակ խոսես։ Պապ։ Ես ու ժամի եմ ընկել։ Համեցեք։ Վարդան ջան, սուրճ եմ պատրաստեք, խմես, չէ։ Կարելի է։ Հիմա կբերեմ։ Որի մացա գալիս է, իր պատրաստեցի։ Սա քեզ։ Մենք իրար լավ չենք ճանաչում։ Ես գիշերվա կեսին եկել եմ ձեր տուն, ձեր, էլ ինչ ձեր, երևի քո տուն։ Քեզ էլ ծանրաբերում եմ իմ պրոբլեմներով։ Երբեմն օտարին ավելի ես վստահում, քան թե հարազատին։ Օտարին չէ, բայց կան մարդիկ, որ կարողանում ես սիրտդ մոտները բացես։ Ինձ թվում էր, որ դու հիմա երջանկությունից պիտի փայլեիր։ Հիմա չէ, 30 տարի ապրել եմ ու չեմ իմացել, որ երեխաներ ունեմ, նայել եմ տղուս ու երազել եմ, որ իմ տղան ունի, իսկ աղջկաս մասին չեմ էլ պատկերացել, որ տենց մարդ կա, մեկը կա, որ իմնա, բայց ես այդ մարդ չեմ, որ իմ երեխաներից հրաժարվում։ Հիմա կարող ես լրացնել բացը, անցյալն անցյալ էր, հիմա ներկայով ապրի։ Այդ անցյալը ինձ տանջել եմ, 30 տարի ես դժոխքում եմ ապրեմ, միշտ մտացել եմ, որ իմ սիրած կինը ինձ դավաճանել եմ, բայց արի ուտես, որ տենց չի, ու ես կյանքը, որ ես ապրել եմ, պաստոր եմ, խաված եմ եմ միշտ։ Ուրեմը մորացի անցյալը, ժամանակ մի կորցրա անցյալի վրա, ներկատել հո կարող ես փոխել։ Այսօր իմ տղեն նայեց ինձ, նայեց առամարանքով, ոնց որ թշնամուն են նա։ Կանցնի, դա էլ կանցնի։ Ես խաչիչվել եմ, չեմ անորտեղից եմ սկսելու ու ոնց եմ սկսելու։ Ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ կգնա իր հունով։ Իսկ որն է ճիշտ հունը։ Կներես, դառնացած եմ, ես էլ չեմ զգում, ինչ եմ խոսում։ Ոչինչ, հասկանում եմ։ Ես ամեն ինչը տանուլ տվեցի, անգամ դանայի համար նորմալ հայր չեղա, ու ես ինչ որը կատարում է, ես եմ եղավ, ոչ այլ եղա, նորմալ, ոչ էլ ամուսի։ Կարգի ծամի։ Ինչի խանգարում եմ քեզ։ Ասում կարգին ծամի։ Մամ, արդեն փոշմանն եմ, որ եկել եմ քո տուն։
Վայ, ըհը, վերջ, գոհես? Հա, գոհ եմ. Ամ հեռախոսը տա, ինչի չես վերցնում? Ես Վլադնովա, ալո? Աննա, Աննա ջան, չդնես լսի ինձ. Ես արդեն շատ հետաքրքիրա, լսում եմ. Աննա? Հենց հիմա անջատի հեռախոսը, անջատի ասում եմ. Չէ ասկացա. Ես պաստորեն Վլադների պատճառով ես, հապ պապային թողել ու չէիր ուզում, որ քոմոտ մնայի. Ձենըդ. Մամ, ես ամեն ինչը շատ հետաքրքիր ու զարմանալի է, ով այդ Վլադը, ու պապան գիտի արդյոք, որ քեզ Վլադներ են զանգում. Վլադը ոչ մեկ նա, Վլադին աշխատանքի հարցով էի դիմել. Ահ, աշխատանքի հարցով էի դիմել, դրա համար ասեց չանջատես. Շատ ես խոսում. Չէ գանգստե որ։ Դարա բայց եկյա օֆիսը սարքել եմ, որ չգանգստե։ Բայց դու գիտես չէ, որ դու իմ կյանքում միակ մարդն ես, ով ինձ միշտ ամ դավաճանել է ու լավ ընկեր է աղբերես։ Գիտեմ աղբերես, դու էլ իմ համար։ Ելենք ներս։ Ավելի լավ չի գնանք ինքս տուն հանգստանանք։ Ապելի կարանք եթանք տուն։ Դարա բայց դես էլ ա տուն էլի ոնց որ ինչ տարբերություն, քնելու տեղը կա, ուտելու տեղը կա։ Ոնց կասես, աղբեր, գնացինք։ Արա ես նենց վատ եմ, շատ։ Արի մոռացի, արի լավ բաներից խոսանք։ Մայր դու գիտես, չէ, որ իմ կյանքում երկու հատ թանկ մարդ կա, մեկը Մարիանա, մեկը դու։ Ջոն, ես ու դու լիքը նման բաներ ունենք։ Իմ կյանքում էլ երկու թանկ մարդ կա, մեկը Մարիանը, մեկը դու։ Հարա, բայց ես սյոտկի ուզում քեզ այսօր տպեմ, բրա։ Արի գնանք տպի աղբերս։ Ես պիտի գնամ։ Մի քիչ էլ մնա։ Մի րոպեն շատ վաղուց անցել է, հուսով եմ Լուսադեմին նորից ինձ տիպելով տանից դուրս չես բերի։ Իսկ ես կնախնդրեի, որ Լուսադեմին դու ինձ արթնացնեիր։ Իմ հետ ինչ ա նշանակում, ես էլ, թե բաչ է։ Նշանակում էր, երազելը վատ բան չի։ Հա։ Հա։ Սպասի, գոր, ինչ ես անում։ Գողանում եմ քեզ։ Կլինի մի ուրիշ օր գողանաս, որովհետև տիկին Մադլենը մենակ ա ու շատ անհանգիստ չեմ ուզում իրան երկար թողնել։ Գտար համոզելու ձևը։ Փորձում եմ գտնել։ Դերում են այդ դեպքում, առավոտ չտու գամ քո հետ։ Կեսօրին։ Չեմ համբերի։ Կհամբերես։ Զանգելու եմ։ Երբ։ Արդեն զանգում եմ։ Գորջան, կներես, շատ կարևոր մարդու հետ եմ, հարմար չի խոսել, հետո կզանգես, հա։ Այդ կարևորը դուրս եկավ։ Thank you.
դու ինձ համար վաղուց ես կարևոր դարձել։ Մորանան, հաստատ մորանալու եմ, չի կարաս ես լինի, մորանալու եմ, չկա էլ անի, վերջ։ Իմ համով տղա, չկան ես դու մեծացել։ Առանց ինձ, առանց Մարկ, նենց կուզեի, որ պապա տես պահին հիմա մեր հետ լիներ, բրներ այս բուջուրիկ թաթիկներդ, ոնց որ ես եմ հիմա բրնել, իմ բուջուր արև։ Նման ես դու պապայիդ, ոնց որ Մարկի աչկերը լինի, ալո, Գևորգնա, հա, հասկացամ, ինչ անում է Միլյան, հենց նոր քնեց, ոչի լացել, չէ, ձեր հետ խոսելուց հետո հեքիաթ պատմեցի քնեց, շատ ա կարոտում օրը, գիտեմ, հենց որ գաք ես կգնամ, ես մի քիչ կոպիտ խոսեցի քո հետ, դե գիտես Էմիլյան իմ համար, հասկանում եմ, ես էլ մայր եմ ու շատ լավ հասկանում եմ, թե ինչ ա նշանակում երեխան ծնողի համար, եթե մի բան պետք լինի զանգի, լավ, դե բարի գիշեր, բարի գիշեր։ Բուջուրս, իմ բուջուր արև, ես անում ստեղ, հետ եմ հետ խոսա, գնա ստեղից, հիմի ժամանակը չի, լսի, ես երեխա չեմ, է ժամանակը չի, որն է, աղջիկս տանն է, հա, բայց մենք ինչ ենք անում, այ, խնդրում եմ, հիմա գնա էլի, համաձայն եմ, գետա, բայց մի պայմանը, որ հետո հետը հանդիպես խոսանք, գնա, հետո տեսնենք, լսի, քեզ ինչ եմ ասում, ես կյանքիս մեջ ամեն ինչ հետ տեսել եմ, եսքան որ հետևից ընդնգած վազում եմ, ուրեմն մի բան կա չէ, մի զգացմունք կա չէ, հասկացա, հիմա գնա հետո կխոսանք, ընտրում եմ, էլ ինչի գնա, որ մամ, լավ էլ հիմա խոսացեք, մալադեց քեզ մամ, դու հետ ժամանակ չես կորցնում, բայց դու վերջն ես, հա մամա,
Հելո։ Բարև դեկտոր ջան։ Բարի լույս։ Գիտեմ, որ աշխատանքի ես գնում, դրա համար զանգեցի։ Հա, արդեն դուրս եմ գալի։ Երեկվա համար շնորհակալություն։ Ինչ եմ արել, խնդրեմ։ Չգիտեմ, ինչ եմ խոսում, ամբողջ գիշեր չեմ թողել քնել։ Ու գիտեմ, աշխատանքի եք, բա ոնց մեղքերս քաղեմ։ Լավ եղեք, ինձ ոչ մի բան պետք չի։ Պարտքի տակ մնալ չեմ սիրում։ Եթե մի օր նեղված լինեմ, գիտեմ ում ուսին լացեմ։ Եթե իմանամ մեկը նեղացրել է ձեզ, ինքը հաստատ դասերի կգա լացելու համար։ Շնորհակալ եմ։ Լավ որ եմ ցանկանում։ Նմանապես։ Ձեզ։ Ումից սկսեմ, Ռաֆայել քեզանից, թե Վլադ քեզանից։ Ավես։ Արա լավ եմ։ Արա դու համ երազ ես, համ էլ լավ երազ ես, է։ Գիտես ինչ եմ մտածում։ Մտածում եմ մեզ մնում ա մի հատ բոյդն ենք ու սկսենք փողերը հաշվել։ Արա կարոտել եմ փողի հոտը։ Ես էքո բերաս կոֆեի հոտին եմ կարոտել աղբերս։ Արա աղբերս, փողը լնի, կոֆենը կլնի, սաղ կլնի, ջան։ Շատ ես եմ կարոտը այդ բորելա, բանս ասում։ Բաս մի հատ էլ բան կա։ Ես պիտի Մարիային տենամ, ջան։ Սկսվավ էլ արա։ Հապեր հա պիտի տենամ, ինքը պիտի իմանա, որ ես չեմ մահացել։ Ալա։ Ես ուր ես դու այդ ի՞նչ զեներա։ Մազերս եմ ֆենում, գեղեցկության սրահում եմ։ Ես կարա ինչ-որ նոր բան աղել։ Ինչի գեղեցկության սրահ գնալու համար ինչ-որ բան պետք ա լինի։ Բա եթե տանը կլնես։ Մի կես ժամից, ինչի։ Սյուրպրիզ ունեմ քո մարկուրիկս։ Սյուրպրիզ։ Ուրեմն կես ժամից։ Լավ։ Լավ։ Ասի ոչի բան չի նշանակում, արա։ Որ ուզում ես դու գնա, ես կգնամ։ Չեք, սպասեմ ախտերս։ Լավ կանես գնաս, հանդիպման ես։ Հանդիպման եմ ապեր, մեծ սպասեմ քեզ։ Կեսօրին եմ հանդիպման, չգիտեմ ժամանակս ման սպանեմ։ Լավ գնացի։